Մարիամն իր ծննդյան նորակապակցությամբ նվեր է ստացել մի զար, որը քսի համոզվի, որ զարը չկեղծված է, Մարիամը որոշում է փորձեր կատարել։ Նա նետում է զարը 500 անգամ եւ գրանցում յուրաքանչյուր նետման արդյունքը։ Այնուհետև նա հաշվում է 20 արդյունքների գումարի սпасումը, որը հավասար է 67.4-ի։ Ահա մի շատ կարեւոր տեղեկություն, ուրեմն Մարիամը հաշվել է 20 արդյունքների գումարի սпасումը եւ դա հավասար է 67.4-ի։ Մարիամն այս փորձերը կատարել էր դպրոցում եւ երբ նա վերադառնում էր տուն, Անդրեվի պատառով տվյալների աղյուսակից երկու արժեքներ ճնջվեցին։ Ահա այս երկու արժեքները՝ մեկ արժեքը ստանալու հաճախությունը եւ վեց արժեքը ստանալու հաճախությունները ճնջված են։ Եկեք երկուսն են նույն գույնի տառերով գր։ Ահա։ Ես դրա փոխարեն գրել եմ A եւ B։ Ահա այսպես։ Ուրեմն ինչպես կարող ենք գտնել A եւ A-ի եւ B-ի արժեքները։ Նախ սկսենք նրանից, որ ունենք 20 արդյունքների գումարի ստացումը, դա հավասար է 67.4-ի։ Նշանակում է, մենք սրա միջոցով կարող ենք ստանալ մեկ նեթման սпасվող արդյունքը։ Եկեք գրենք ուրեմն՝ E x-ը հավասար է 67.4 / 20, քանի որ սա 20 արդյունքների գումարի սпасումն է։ 67.4 / 20 Եվ սա հավասար կլինի 67.4 / 20 = 3.37-ի։ 3.37։ Ահա, մեկ net-ն սпасվող արդյունքը 3.37-ի։ Իսկ ինչպես կարող ենք գտնել այս նույն արդյունքը օգտվելով տվյալների աղյուսակից։ Եթե հիշում եք նման աղյուսակի միջոցով սպասվող արժույքը գտնում ենք հետեւյալ կերպ. արժեքը բազմապատկում ենք դրա հավանականությամբ, այնուհետև գումարում ենք յաճախ արժեքի եւ դրա հավանականության արտադրյալը եւ այդպես շարունակ։ Այս դեպքում մենք ունենք 1. անգամ դրա հավանականությունը A / 500 է։ Ուրեմն կգրենք A / 500։ Սրան գումարում ենք 2 անգամ 110 500-րդ 110-ը 500-րդ գումարած 3 անգամ 3 արժեքը 95 անգամ է հանդիպել։ Ուրեմն կունենանք 95 / 500։ Ահա, բաժանած 500 գումարած 4 արժեքը հանդիպել է 70 անգամ, 4 անգամ 70 բաժանած 500 գումարած 5 անգամ 75 500-ը 75 500-ը գումարած 6 անգամ բ բաժանած 500 Քանի որ մենք չգիտենք թե քանի անգամ է ընկել 6 թիվը, հետեւաբար մենք դա նշանակել ենք ինչ-որ պատահական թիվով Ահա։ Եվ սրանց գումարը հավասար կլինի 3.37-ի։ Ուրեմն սա հավասար է 3.37։ Շատ լավ։ Քանի որ այս բոլոր գումարելիների հայտարարները նույնն են, բոլորին էլ 500 է, մենք ընդանուր հայտարարի վերելու կարիք չունենք։ Հաշվենք դրանց համարիչները։ Համարիչում կունենանք 1 անգամ A, այսինքն A, գումարած 2 անգամ 110-ը, 220 գումարած 3 * 95 ինչի է հավասար 3 * 95 հավասար է 285 գումարած 4 * 70 280 գումարած 5 * 75 5 * 75 375 370 5 եւ գումարած 6 բ գումարած 6b = սա պետք է բաժանենք 500-ի եւ հավասարեցնենք 3.37-ի բայց ծրափոխարեն մենք կարող ենք միանգամից գրել 500 անգամ 3.37 ինչի է դա հավասար 3.37 անգամ 500 հավասար է 1685 ուրեմն սա հավասար է 1680 հինգի եւ հիմա եկեք ան եւ բ-ն թողնենք հավասարման ձախ կողմում որպես անհայտներ եւ մնացած բոլոր հայտիները հայտի անդամները տանենք հավասարման աջ կող։ Ուրեմն կունենանք a + 6b = 1685 / 220 / 285 / 280 / 375, ահա։ Հավասար է 525-ին։ Հավասար է 520 5, ահա։ Դուք կմտածեք, բայց ինչպես կարող ենք գտնել A-ի եւ B-ի արժեքները, եթե մենք ունենք ընդամենը մեկ հավասարում եւ երկու անհայտ։ Տեսեք, բացի սրանից մենք կարող ենք կազմել եւս մեկ հավասարում։ Մենք գիտենք ընդհանուր հաճախությունների գումարը։ Բոլոր հաջախությունների գումարը հավասար է 500-ի։ Հիմա եթե մենք A-ի, B-ի գումարենք այս 110-ը, 95-ը, 70-ը եւ 75-ը, կստանանք 500։ Եվ դրա համար եկեք գրենք այհա այսպես՝ A * B = և անկամից հաշվենք թե ինչի է հավասար 500-ը այս բոլոր արժեքները։ Ուրեմն 500 / 110 / 95 / 70 / 75 = 150-ի։ 100 50 ահա այսպես եթե այս երկու ահա տեսեք մենք ունենք հավասարումների համակարգ հիմա եթե մենք այս հավասարումներն իրարից հանենք մենք կունենանք ահա a-ը կգնան կունենանք 6b - b = 5b եւ 525 - 150 525 - 100 425 - 50 375 ահա այսպես եւ b-ն հավասար կլինի եկեք հաշվենք Երկար 75:5 = 5. 75-ի։ Ահա, b-ն հավասար է 75-ի։ Եթե b-ն հավասար է 75-ի, ապա ինչի հավասար կլինի a-ն։ a * b = 150։ Հետևաբար a-ն հավասար կլինի 150 / 75 և հավասար կլինի 75-ի։ Ահա, ուրեմն a-ն եւ b-ն իրար հավասար են։ a = 75, b = 75։ Ահա, մենք գտնանք A-ի եւ B-ի արժեքները։